Բարձր ցարգերի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել եմ լրագրող, բանաստեղծուհի, արցախյան երեք պատերազմի մասնակից Թերեզա Ասատրյանին։ Բարի ձեզ, Թերեզա, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Ասելիքներ շատ կան, բայց կցանկանամ այս մոտավորապես մեկ ժամվա ընթացքում առադառնանք ամենահրատապ, ամենակարևոր թեմաներին։ Ապրիլի 6-ին դուք մեզ մոտ հարցազրույցի եք և այդ ժամանակ Փաշինյանի, վարչապետ Փաշինյանի այցն էր Բրյուսելում և Ազատության հրապարակում ընդդիմությունը կազմակերպել էր հանրահավաք ապրիլի 5-ին դեռ։ Եվ դուք հայտարարեցիք, որ նպատակահարմար չէ գտնում այդ հանրահավաքների կազմակերպման գործընթացը հենց բարձր մակարդակով հանդիպումների ժամանակ, որտեղ դրանից օգտվում է թշնամի և մեր սահմանները թուլանում են։ Հիմա փաստորեն մենք ունեցանք Մոսկովյան հանդիպումը, Փաշինյան-Պուտին հանդիպումը և Ազատության հրապարակում կրկին ընդդիմությունը կազմակերպել է արդեն անժամկետ հանրահավաք և այս պահի դրությամբ այնտեղ նստացության կազմակերպել նստացությանը պատիվ ունեմ խմբակցության ղեկավար հայրենիքուսակության նախագահ Արթուր Վանեցյանը։ Այնտեղ հացադուլ են անժամկետ հայտարարել 44-օրյա պատերազմի երկու մասնակից տղաներ։ Մի խոսքով, ինչ է կատարվում այս ընդդիմության քայլերը, որքանով եք դուք գնահատում, որ ժամանակին է, տեղին է, թե նորից է այն կարծիքին եք, որ չպետք է լինեն, որտեղ դրանք բանակցային գործընթացների խանգարում են և խանգարում են սահմանների անվտանգությանը և նաև Արցախի։ Ձեր գնահատականը, դիտարկումները, որից հետո կանցնենք մնացած բոլոր հարցերին։ Բարի, շնորհակալություն։ Ես այդպես ընդդիմություն չեմ անվանի իրենց, ես ինձ անվանում եմ և շատերի ինձ հետ համակարծիք կլինեն, որ դրանք ատելություն և թշնամանք պարակտում մցնող, առաջացնող զանգված է, դրանք մեր ներքին թշնամիներն են։ Իսկ եթե Արցախի դրոշն են թքում կպցնում կամ Արցախի դրոշներն են ամենուր, հարցրել են արցախցու կարծիքը կամ տեղյակ են Արցախի իշխանությունների կարծիքը, ես այն կարծիքին եմ, որ իրենք ոչ միայն տեղյակ են, ոչ միայն գիտեն, որ որևէ մեկի սրտով չի դա, այլ դրանք դա մի շոու է, որը ուզում են ժողովրդի մեջ հենց ատելություն առաջացնեն գործող իշխանության հանդեպ։ Միայն սա, իսկ ինչ մնում է տարածքներին, նախ ես չէի ցանկանա, որ մեր իշխանությունները առհասարակ տեղի ունեցող կարևոր հարցերը հանրայնացնեն։ Բոլորովին դա սխալ է, Ռուսաստանում պատերազմ է, Ուկրաինայում պատերազմ է, Մոսկվայում հարազատներ ունեմ, իմ ընտանիքի անդամները գտնվում են այնտեղ, և իրենք ընդհանրապես տեղյակ չեն, նրանց լուրերը նախագահի որոշումների մասին ընդհանրապես չի տեղեկացնում հանրությանը և ճիշտ է անում։ Հիմա մենք տեղեկացնում ենք և դառնում է ինչ, որ մենք թշնամիներ ենք դրանով և խելքներն էլ չի հասնում, դուրս են գալի միտինգի, խելքները չի հասնում, կոմենտարիաներ են գրում, ինչ որ արտահայտություններ են անում։ Ամեն դեպքում ես դեմ եմ այս հանրահավաքներին, որովհետև մեր բախտորոշ վիճակում է գտնվում մեր երկիրը, այսօր ավելի շատ պիտի երկրի և ժողովրդի դրոշի և անկախության մասին անհանգստանանք, ոչ թե չգիտեմ տարածքների, որը տարածքների ճակատագիրը մենք շատ լավ գիտենք դեռևս 90-ական թվականներից, շատ լավ դրա բացատրությունը տվել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, որ ոչ միայն 5+2, այլ նաև կա այնտեղ ՄԱԿ-ի և ՀՀԿ-ի որոշումները, ՀՀԿ-ի ներեգություն, որ դա անքննելի է, անքննելի, անբեկանելի։ Հետևաբար ինչի մասին է խոսքը, կամ Վանեցյանը անտեղյակ է մեր երկրում տեղի ունեցող իրավիճակներից, կամ ներքին այդ խնդիրներից, թե որ հարցը ինչպես է, կամ անտեղյակ է, կամ իրան չգիտեմ ինչի տեղա դնում, ես չեմ ուզում ինչ-որ պիտակավոր եմ, բայց նույն ձևով էլ ժողովրդի հետ ավարվում, որտեղ ժողովուրդը կարդացած չի, տեղյակ չի և պարտադիր էլ չի, որ նա տեղեկանա, թե 90
4-թվականից զինադադարից հետո ինչ հա տեղի ունեցել, կամ Լևոն Տեր-Պետրոսյան առաջին նախագահան 30 տարի առաջ ինչ ա ասել, եւ ինչեր ա գրվել այն փաստաթղթերում, որը որ ոչ բոլորին են դրանից տեղյակ։ Բայց այդ ամեն ինչ այս իշխանությունները բերեցին ասպարես, կարծես թե արդարանալու համար կամ արդարացնելու համար իրենց քայլերը։ Անկախ նրանից թե ով ա վերել, դա սխալ ա, դա պիտի չհանդրայնացնել։ Այսինքն դա պիտի այնքան կիրթ զարգացած լինենք, բարձր մակարդակի վրա լինի ես մեր գիտակցակը, որ հասկանալի լինի եւ չխանգարենք, ընդհակառակ օգնենք մեր իշխանությանը, բայց դա հակառակ ազդեցություն ունենում է։ Ես համարում եմ, որ այս իշխանությունը իզորի չէ մեզ փրկելու եւ մեր անվտանգությունը ապահովելու, այլ ինչ փրկելու, ախր ինչ փրկիչների եւ ինչ փրկիչների մասին է խոսքը, ով ա փրկում։ Եթե փրկող էին, թող գնային 30 տարի իրենց իշխանությունը իրենց ձեռքներ, Ավանեցյանի մայրը նախագահի աշխատակազում ա եղել, Հանուչեն ինքնավորոշել եւ այլը, եւ շատ-շատ այսպես բան կապեր կան, երեկ էլ տեսա, թե ինչ ունեցվածք ունի հենց մենակ իր մայրը, ինչ շենքեր, ոչ թե բնակարան, այլ շենքեր, չգիտեմ ինչ մեքենաներ, միլիարդներ, այդ որտեղից, այդ որտեղից, ուրեմն Արցախի կաշին ա քերթել, Հայաստանի կաշին ա քերթել, եւ մեր ժողովրդից էլ 7-ը կաշի ա քերթել, ու այդ քերթած կաշից էլ հələ մաշկահան ենք եղել, էլի ուզում են քերթեն, խափեն ժողովրդին, խափեն, ասեն մենք փրկում ենք Արցախը։ Դու Արցախ փրկող ես, դու քո հետույքն ես փրկում, ձեր հարստությունն եք փրկում, եւ այս ժողովրդին տանում եք ձեր հետևից, հիմարացնելով, ես ինձ թույլ եմ տալի ասեմ, հիմարացնելով։ Նրանք համարում են, որ մոլորված են ժողովուրդը եւ աստիճանաբար գալիս են այն։ Թե ուզ մոլորված են, այդ մոլորվածներին տանում եք ձեր հետևից փրկելու, ձեր հարստությունը։ Դուք ժողովրդի մասին որ մտածեիք, ժողովրդի կողքին կլինեիք, ձեր ծրագրերը կներկայացնեիք, դուք ոչ գաղափար ունեք, ոչ ծրագիր ունեք, ոչինչ չունեք, մենակ ասում եք իշխանապողություն, եւ արդեն հայտնի է դառնում, թե ինչի իշխանապողություն, որտեւ այս իշխանությունը թույլ չեք տալիս, որպեսզի ձեզ պատասխանատվության ենթարկի։ Հիմա շատերն ասում են, իսկ ո՞վ է պատասխանը, իսկ երբեք թույլ տվել ազգային ժողովում ընդհանրապես պիտի օրենքներ մշակվեն եւ հաստատվեն, ազգային ժողովում պիտի կարևոր որոշումներ կայացնեն, երկրի այս վիճակում ենք, բայց ինչ անում ազգային ժողովը, ովքեր են մտել։ Մտել են շիշ շպրտող մեր նախկին նախարարը ՊՆ, որ շատ ամոթ է, նույնիսկ ես ամոթ եմ անում, չգիտեմ ինքը կամաճի թե չի, ես շատ ամոթ եմ անում, որ իմ երկրի պաշտպանության նախարարը շիշ շպրտում ազգային ժողովում, կամ այն մյուսը, այդ մեկը կա, այդ չգիտեմ տղայա թե աղջիկա, թարսա նստում ազգային ժողովը, մտնում թարսա նստում, լսեիք, սա ախոր չի, ձեր տունը չի, եթե դուք տան միջից դաստիարակություն ստացած լինեիք, նախնական դաստիարակություն ստացած, կրթության մասին չեմ խոսում, երբևէ չէիք գնա եւ թարս նստեիք ազգային ժողովում, դա մեր երկրի դեմքն է, կապ չունի դուք ում եք հարգում, ում չեք հարգում, ում եք համաձայն, կամ դուք ով եք պետությանը դեմ գնաք։ Ես նորից միշտ ասել եմ եւ հիմա էլ նորից կրկնում եմ, ով էլ եղել է իմ երկրի իշխանը, ես մտածել եմ ինչով կարող եմ մազաչափ թեկուս օգտակար լինեմ իմ երկրին, թեկուս իմ մասնագիտությամբ, թեկուս իմ հոգատարությամբ, թեկուս իմ չխանգարելով, իմ սրտովը չի չխանգարեմ։ Բայց ով խանգարում է, արդեն բնականաբար դուք, մենք նրան նայում ենք եւ դա այդպես է արդարացիա, որ նայում ենք որպես թշնամի, ներքին թշնամի, ատելություն առաջացնող, ատելության թշնամանքի մի խումբ հավաքվել եւ ուզում է երկիրը ուղիղ կործանման, մի բուրը բանա մնացել։ Մեկը Փաշինյանը ատամներով է պահում այն, ինչ որ պահում է, իրենք ուզում են վերցնեն ու միանգամից հանձնեն սպիտակ եւ սև թուրքին, սա միանշանակ է, բայց հեն մոլորեցնում եւ այդտեղ իրանք փրկվում են, ոչինչ որ Հայաստանը չգիտեմ ինչ կլինի, բայց կամ ժողովուրդը, զատո իրանք իրանց միլիարդները կփրկեն, եւ այս ժողովրդի շնորհիվ, որ գնում է հետևից ու չգիտի խի,
Mi-a pizzai hamarei tu ma, jingalov hați hamarei tu ma, mutaili, de ești ce de minceasem, ești ce muzum, nu-i nisca absus aici, jamana. Te zai schiși pe secte, n-ai un vortah anerden, mi-a cel hața dula, vor ait meri, erita sartnerin, în vorum, iercor arace, arțahi, hanrapetuțean, martirea mucneri pașpana, Namako dimumov khntrest tghanerin datharetsnel hatsadulə yev yete karika zrutselu gnan Artsakh zrutsen amen depkum tghanerin hordorets chmasnaktsel ait aktsiayin ait tarberakov Դե փողչունելի է, այնուամենայնիվ ավելի համառոտ ասի։ Նվեր Կիրակոսյան եւ Արթուր Ավաքյան տղաները։ Ավելի համառոտ ասի, երևի թե շատ բանից ելնելով ավելին չի ասի։ Սա այն է, ինչի մասին որ դուք ասում եք, նրանք Արցախի կարծիքը հարցրել են, որ նստածույց են կազմակերպել։ Նաեւ դա, նաեւ դա, որովհետեւ դուք ինչ իրավունք ունեք, Արցախը ունի նախագահ, ունի ազգային ժողովի նախագահ, Արցախն ունի պաշտպանության բանակ, Արցախն ունի ազգա հազար ու մի բան, ով եք դուք։ Արցախն ա որոշում, եկեք չմոռանանք 94 թվականի մեր այդ փառավոր հաղթանակից անմիջապես հետո։ Այ հենց այդ տարածքների հարցը անմիջապես նաև դրվեց եւ մեր առաջին նախագահի օգնությամբ, թեթև ձեռքով եւ նաեւ Արցախի նախագահի Վերցնում ասում են, Նիկոլը Արցախը տվեց, Նիկոլի հո գրպանում չես, որ հանեց ու տվեց, Արցախն ունի նախագահ, վերջապես նախագաներն են դանում, ոչ թե վարչապետը, մի հատ պիտի հասկանաք, վարչապետը ինչ գործով ա զբաղվում, իր առաքելությունը որն ա, ինչով ա զբաղվում, ինչ պիտի անի կամ չանի, դա նախագաների խնդիրն ա, դա Արցախի իշխանության որոշելիքն ա, նոր հետո որպես Երկրորդ, հա, մենք այդպես ասենք, հանրապետության վարչապետ իրանց կողմից ասեմ, նոր կարող է այդպես կարծիք լինի։ Այնից որ Արցախը չի կարող վարչապետը տալ։ Ի գիտություն, սա նախագաների խնդիրն է, ում կտան, ինչի համար կտան։ Կամ մենք ունեցել ենք նախագաներ, որոնք բանը, ինչ են արել, ինչ են արել, քան դու քարապ են արել երկիրը, հիմա դուք ուզում եք փրկեք, բայց այն ժամանակ փրկեիք էլի, երբ որ իշխանություն էիք, այն ժամանակ փրկեիք, տարածքները քիչ-քիչ նեղացրեցիք, 94 թվին ասեմ չունեինք թեև զենք, չունեինք բանակ, բայց հաղթեցինք, հետո չունեինք հոգևոր առաջնորդ, բանակում բերին խցկեցին հոգևոր առաջնորդներին եւ զենքը տալու, զենքը սիրելու, զենքի նկատմամբ իրենց վերաբերմունքը փոխանակ փոխանցեն հրամանատարները, այդ հոգևոր առաջնորդը գալիս է խաչն է դնում, օշնում, չսպանես, չգիտեմ ինչ չանես, երեսը դեմ կանես, մենք դա պատերազմից հետո կարող ենք խաչին անդրադառնալ, մեր Տեր Աստուն անդրադառնալ, բանակում պատերազմի մեջ պետք չի հոգևոր հայրեր, եւ այդ այն ժամանակ իրենք որ իշխանության են եղել 30 տարվա մեջ ինչ չէր կարող էին անել, ինչի չեն ուրեմն դիշքերը ինժեներատեխնիկական աշխատանքներ կատարվել, մեր զինվորն այնտեղ ջրափոսերի մեջ էր, հողերի մեջ էր, իսկ նրան զինվորը հակառակորդի այդ պարտվածների նախկինում, հա, բետոնապատված, փայտի չգիտեմ ինչերով, շատ ամեն պայմանները կար իրենց համար։ Նույնիսկ համազգեստի կտորի որակի հետ կապված, այո, այո, որ դուր չանցնի, անջրանցիկ լինի։ Իսկ մերոնք ինչ արեցիք, բայ 30 տարի ինչ արեցիք, հիմա ասում եք, մենք ուզում ենք փրկենք, ի՞նչն ես փրկում, պարզ հասկանալի։ Պաշտպանության նախարարն էլ սխալ նշանակված ուսուցիչը դիրքերում եւ այլն, դրան ի՞նչ կասեք։ Պաշտպանության նախարարությունը որևէ կապ չունի ուրեմն զին ռեկերի այն ժամանակ ասում են որ եղել են գեներալներ, զինվորականներ, սպաներ, սպայական կազմ եւ այլն, իսկ հիմա մենք նույնիսկ այդ սպայի շտաբի պետ չունենք։ Հիմա ես անդրադառնամ դրան, շատ լավ հարց էր, ուրեմն երբ որ արդեն 90-ականներից հետո մենք այդ լավ տղաները, այդ քաջարի տղաները, հաղթանակած տղաները նշանակվեցին հրամանատարներ, գեներալներ, լավ տիրապետեցին իրենց ռազմական գիտելիքները, փորձ, բայց Մոսին հրաման արձակեց 49-50 տարին լրացածներին զորացրել, ինչի զորացրել, Դասյանը մի հատ լավ առաջարկ կար, մի բան լավ ասեց, որ ասեց ինչի զորացրել, նրանք մեր ռեսուրսներն են,
Ինչի զորացնել, երբ որ տարիներ շարունակ նրանք փորձ են ձեռք բերել, նրանք տիրապետել են շատ-շատ բաների, լավ գիտելիքներ ունեն, հանկարծ եկել է այն պահը, որ պիտի արդեն փոխանցեն, կիրառեն, զորացրում եք, զորացրեցիք, գնացին։ Հիմա տեսեք ինչ արեցին, ջարդ, կադրերի ջարդ, լավագույն կադրերի ջարդ, դուք այդ հարցը տվեցիք, ես հիմա ասում եմ, ասում եք այն ժամանակ հենց այդ էր, էլի որ 50-ը լրանում էր, ինչ արի, դե դու գնա, հիմա երիտասարդներին ավերում, երիտասարդն ամփորձա, մենք պատերազմի մեջ ենք, մեր պատերազմն ավարտված չի մինչև այսօր։ Մեր նախարարն էլ է ամփորձ եւ նույնիսկ կրթությունը։ Մեր նախարարը շատ լավ տիրապետում է։ Կարծես թե ինքը հենց 100 տարվա այդ զինվորական լինի, շատ լավ տիրապետում է իր գործին, այնպես ինչպես որ չեն տիրապետել նախկինները։ Իսկ ինչ է անում որ տիրապետում, ինչ եք դուք տեսնում որ կարողանում եք։ Հա, նա այնպես ես չեմ կարող այդպես հայտարարություն անել։ Ես չեմ կարող այդպես բացահայտ ասել, բայց իր մտածում ները հրամ կազմին նրանց տված հանձնարարությունները հասարակ մի բան նա հրամ կազմին պարտադրում է որ թեև կա օրենքով այդպես որ պիտի հրամ կազմը հրամանատարը իմանա իր զինվորի ընտանիքի սոցիալական վիճակի մասին բայց ով էր բանատեղ դնում դրան ոչ ոք նախկինները բանատեղ որովհետև իսկ հիմա Պապիկյանի այդ հանձնարարությամբ որ պարտադիր պիտի իմանաք ձեր զինվորը իր ընտանիքը ինչ սոցիալական վիճակում է գտնվում ովքեր են ինչ են անում ինչով են զբաղվում սա մենակ այդ մի փոքր բանը կարող եմ ասել իսկ ընդհանրապես նրա պատրաստվածությունը, ասում եմ, իր վրա շատ-շատ աշխատեց։ Որևէ մեկը ես չեմ կարծում, թե ինչ-որ մեկը իրեն հատուկ պարապելա, ոչ, պարզապես նա ճկուն միտք ունի, եւ ինքը իր վրա պատասխանատվություն եւ հենց ինքը իր վրա աշխատում է։ Ու հրաշալիորեն տիրապետում է իր գործին։ Սակայն ես պիտի ասեմ մի բան, կան այնպիսի բաներ, որ հանձնարարություններ է տալիս նախարարը պաշտպանության, որ այդ հանձնարարությունները կամ իրան զեկուցեն, ինչ հա տեղի ունենում, ինչ կա, ինչ չկա, երբեմն ինձ պիտի թույլ տամ ասելու, որ ոչ ճիշտ տեղեկություն են հայտնում նախարարին, ինչու ոչ ճիշտ, որովհետև մեկը մեկին հին ծանոթներ են, դասարանցի են, կուրսեցի են, ընկերներ են, եւ չեն կարող ճիշտ տեղեկություն հայտնել, երբեմն անճիշտ տեղեկություն են հայտնում։ Եվ ես չգիտեմ ինչի, ինձ միշտ իրավունք եմ վերապահում, թեև այդ իրավունքը ես չունեմ պաշտպանության նախարարություն, ես ինձ իրավունք եմ վերապահում, որ հենց այդպիսի բաները իմանամ եւ եթերով հայտնեմ, բայց ամեն բան չեն կարող հայտնել։ Բաներ կան, որ ընդհանրապես պիտի կոնտանիքի անդամին էլ չասես, չտեղեկացնես որևէ մեկին։ Հիմա ինչ անեմ, ես ոն նամակ չեմ գրի պաշտպանության եւ հայտնի չի, կհաստի տեղ չի հայտնի, ժամանակ կունենա ընթերցելու, չի ունենա, ես եթերն էլ այդպես չի, որ ես հոմենակ նախարարին չեմ տեղեկացնում։ Հիմա մենք եթերով օգտագործենք մտահոգը հարց ունեք դուք, դա զինղեկների նշանակումներն է դպրոցներում, որը ձեզ բավականին անհանգստացնում է, խոսենք այդ մասին, որքանով որ հնարավոր է եւ թողնել։ Այո, չափազանց ինձ շատ կարևոր դա հարցերից մեկն է, որը բացի թող վիճակում է, որովհետև հենց դպրոցից պիտի մենք զինվոր պատրաստենք, զինվոր մենք չենք կարողանում դպրոցից պատրաստենք, որովհետև 18 տարեկանը արդեն զորակոչվում է ազգային բանակ եւ ինքը չի տիրապետում, չգիտի զենքը քանդել, հավաքել, չի տիրապետում, չգիտի անուններով, ոչինչ չգիտի զենքի մասին։ Մինչդեռ 7-րդ դասը անում, երբ որ նա արդեն ռազմագիտությունը անցնում, ով է իր դասատուն։ Մեր ամբողջ Հայաստանի հանրապետ և հիմնականում շրջաններում զինղեկ նշանակվում են, աշխատում են, դպրոցներում զինղեկ աշխատում են, ուրեմն հողագործը, որը չունի կրթություն, ֆիզկուլտուրայի դասատուն, պատմության ուսուցիչը, պաժարնիկը, նախկին ոստիկանը և նախկին զինվորականը, այսինքն ոչ թե թոշակի անցած զինվորականը, այլ ով պայմանագիր է կնքել, ընդունենք մի 20 տարով, բայց ինքը չի կարեցել այդ դիսցիպլինային դիմանա, մի քանի տարի հետո ինքը դիմումագրում հեռանում է, այսինքն պայմանագրի խախտում է, ինքը անկարգապահ է, ինքը չի կարող առավոտյան 6-ին արթնանալ, ինքը չի կարա գիշերը զինվորի կողքին լինի, ինքը չի կարող այդ ժամին դիսցիպլինային չի կարող, ինքը ուզում է հանգիստ խաղաղ ապրի, զինվորականը իրենից չի, խախտում է պայմանագիրը եւ գնում է։
դպրոցում զինգեք աշխատելու, այսինքն կան կարգու կանոնը անկարգապա զինվորական է նախկին, ինչպիսի դասատու կլինի, զինգեք կլինի աշակերտի համար, բնականաբար հիասթափեցնող, բնակա իդվ նա չի սիրել բանակը, նա չի սիրել զենքը, նա չի սիրել կարգու կանոնը, պատասխանատվությունը, ներեգություն, նա ինչ պիտի տա աշակերտին, բնականաբար ոչինչ, եւ ինչպես են ընտրվում ուրեմն զինգեկերը, եթե մենք գնանք գիտության կրթության նախարարին ասենք, խնդրում եմ մեզ տվեք հանրապետությունում գործող զինգեկերի անունազգանունները, նա կասի, որ այդպիսի տեղեկություն ինքը չունի, այդպիսի անունազգանունները ինքը չունի, չի տիրապետում այդ ինֆորմացիային, պիտի գնաք դպրոց, ոչ էլ ունի պաշտպանության նախարարը, այսինքն մենք գնացինք դպրոց, տարիների բաց թողումը, տարիների, սա նոր չի, այսինքն ինչ որ ասում ենք, սա այն, որ այդ փրկիչները պիտի լավ իմանան, չա գերտավոր փրկիչները, որ սա տարիների բաց թողում է, եւ այս դպրոցում ուրեմն ռազմագիտության դասատու նշանակվում է դպրոցի տնորինը, տնորինի կողմից, ինչպես մրցութային կարգով հանձնում է գործերը, ուրեմն 200 հարցաշար է, 50-ը հանվում է, եւ այդ 50-ից հարցեր են տալիս թեստով, եթե ուրեմն 50-ից 50-ը պատասխանող եղավ, իսկ ով է այդ տեստերը ստուգում, տնորինը, եթե 50-ից 50-ը պատասխանեցիք, հնարավորա, ոչ թե հնարավորա, հաստատ չեք անցնի, բայց 50-ից մի 5-6-ը պատասխանողը կանցնի, բայց ինչպես, որովհետև այստեղ որ տնորենն ասում է մրցութային կարգով, բոլորովին են այդպես չի, նա ինքն է որոշում ում նշանակի ռազմագիտության դասատու, նորից եմ կրկնում, ռազմագիտության դասատու այսօր ցանկացած դպրոց մտեք, հազիվ թե գտնեք 1-2 ուրեմն զինվորականի զորացրված, նորմալ, հա, անցած թոշակի զինվորականի, որը աշխատում է դպրոցում, մնացածները ինչ անում, ես եղել եմ մի հեռավոր գյուղի դպրոցում, որտեղ ուրեմն ռազմագիտության դասատուն հողագործ է, ինչ են ասում աշակերտներին, ասում են մտնում է դասարան, արագ-արագ մտնում է դասարան, ասում է թեման էսա կկարդակ, կծանոթանակ թեմային, ես գնում հողս մշակեմ արագ ու վազում է իր հողի հետ, երբեմն էլ այդ աշակերտներին տանում է իր հողը մշակելու, այսինքն թողնենք դա, ենթադրենք, թե մեկ ուրիշ դպրոցում էլ ֆիզկուլտի դասատու է, ռազմագիտության դասատուն, մենք պատերազմի միջով անցած ժողովուրդ ենք, բոլորս լսել ենք ԱԹՍ-ի մասին, բոլորս այդ զենքերի մասին, ֆոսֆորային եւ այլը, հանկարծ 7-րդ դասանի աշակերտը հարցնում է ԱԹՍ-ն, իրան հետաքրքրում է, հարցեր է ուղղում դասատուին, այսինքն նոր տեխնոլոգիաների մասին, հա, հարցեր է ուղղում, ինչ պիտի պատասխանի, ինչ ֆիզկուլտի դասատուն, ինչ ասելու, ԱԹՍ-ն ինչ է, Տերեզ, այդ դեպքում ինչպես եք նայում, որ հասարակական կազմակերպություններ կան բազմաթիվ արդեն բացված, որոնք երեխաներին սովորեցնում են զենքից օգտվելուն, այդ դպրոցի կարծես թե ֆունկցիան վերցրել են իրենց վրա, ես այդպիսի օրինակ հասարակական կազմակերպություն հրավոր մեկը գիտեմ, չէ, մի քանիսն են, ես իրենց հետ աշխատել եմ, եւ նրանք 11-12 տարեկանից արդեն երեխաներին սովորեցնում են զենքի հետ, այսինքն դա դպրոցի ֆունկցիան է, որ իրենք են անում, հիմա տեսեք, մի գուցե այդպես, բայց այսպես, նրանք ունեն զենք, քանիսն ունեն, աշխատող զենք է, եւ որ բոլոր երեխաներն են նրանց մոտ գնում, չէ, ես նախ, եթե դուք ասում եք կան, ես հավատում եմ ձեզ, որ կան, մի գուցե անունը կա, ամանում չկա, իսկ ուր են այդ երեխաները, որտեղ են իրենք այդ կրակայիններն անցկացնում, անցկացնում են, ճամբարային ձևաչափերով են աշխատում, զենքը ով է տրամադրում, չէ որ հասարակական կազմակերպությունը, իրենք են ձեռք բերում որոշակի հնարավորություն, դա չի, հնարավոր չի, այսինքն ավտոմատը, հա, չէ, այդպես չէ, դուք նկատի ունեք, որ դպրոցում պետք է իրական զենքին, իհարկե, օրինակ դպրոցում ավտոմատ է լինում, հա, բայց հիմա դպրոցներում ի՞նչ է, տտիկով ինչ որ բաներ է, որը չի աշխատում,
Եվ ուրեմն 40 30 40 աշակերտին մեկ բան ազենքա չաշխատող եւ չի հերիքում, այսինքն այդ 45 րոպեվա մեջ 40 աշակերտը ոչ կհասցնի հասկանա ինչի մասին է խոսքը, շոմպելը որնա մագազինը, որնա էս որ չի կարող դա։ Այսինքն այդ հասարակական կազմակերպության նախագահներն են դպրոցներին դիմել, այս ամենի մասին մենք խոսել ենք մեր եթերից, բայց նորից ոչ մի բան չի փոխվում։ Da, hinte ce profilul masă ne masă, vor ce profil. Ete va vari, este cartic în ce vor. Din zenca trama drvum, trama drvum, zina mă teșcă, talat, cam vătangu, cum na pahovum, ai strang pe linie, pe tacan, motetul. Ihaške, mă dați o guțiun, pe tacan, o cataruțiun, e am vătangu, cum na pahoven. Mica, anca, ne ani spate la zmacan, iraviciac ne jung, linec, te vor, sa parta dir pe tca. Պարտադրյալի այդ վերահսկողությունը այդ ձեռքերի հետ կապված։ Ցանկալի կլինի, որ դա պաշտպանության նախարարությունը վերցնի իր ուրեմն ձեռքը, այսպես եմ ասում, եւ հսկողություն իրականացնի, քանի որ դպրոցի տնորինները իրանք արդեն ուզում են նշանակում են այն մարդկանց, որ այսինքն դորից կոռուպցիա։ Եթե ես 50-ին պատասխանում եմ, ես չեմ անցնում որպես զինղեկ, բայց անցնում եմ ավելի քիչ պատասխան տվողը, նշանակում է կոռուպցիա կա այդտեղ։ Սրա մասին է խոսքը, եւ հետո մասնագետը չի նշանակվում, զորացրվել է, չէ՞։ Մոսին ասեց, զորացրեք 50 տարեկան էլ հենց լրանում է, սպաներին այդ զինվորականին զորացրեք։ Այս զինվորականը ինքը արդեն վարկի տակ է, մենք իրեն 30 տարի չենք ապրել, է Արցախ ենք պահել, իբր թե ուղարկել են, կերել են, եւ այս մի խոսքով ամեն դեպքում այդ զենքը, ռազմագիտության այս բոլոր բաները, ինչը վերաբերվում է զենքին, ռազմական այս բան, պիտի անպայման նախարարն իր ձեռքը վերցնի եւ հսկողություն իրականացնի։ Ես մոռացա կարևոր բան էի ասում, ներերություն եմ խնդրում, մոռացա այս բանը։ Մենք զանգեր ունենք, բայց զանգերին այս պահին չենք կարող պատասխանել։ Եվ կարևոր մի բան, ներերություն եմ խնդրում, կարևոր մի բան։ Ուրեմն երբ որ ռազմագիտության ուսուցիչը, Տերեզա, մենք այդ կարևորին կանդրադառնանք կարճատև գովազդային դաթարից հետո, հիմա մեզ մոտ գովազդային դաթար է այս պահի դրությամբ, եւ մենք զանգերել ունենք։ Դուք ձեր միտքը կշարունակեք, որից հետո կպատասխանենք արդեն հեռախոսազանգերին։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար։ Թամարա Պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա Պաղպաղակ, եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Մենք զանգեր շատ ունենք, փորձենք մի զանգի պատասխանել, որից հետո անցնենք, շարունակենք։ Լսում ենք ձեզ։ Դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Խնդրում եմ հեռախոսով մեզ հետ խոսեք, հեռուստացույցից հեռու գնացեք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում ենք։ Հարգելի Մարի ջան, ձեզ շատ եմ հարգում ու գնահատում։ Շնորհակալություն։ Ձեր գաղափարը։ Այս խելոք կինը, որ ես լրագրողը խոսում եմ, մնացածը ինչ են, ոնց են, այս 4 տարիներին, այս քաջ Նազարը իր ոհմակով մենակ ռուբիկ կուբիկ ա խաղում, գյադեք դեսը, գյադեք դենը, ինչ ա արել, որ մնացածին ա զրպարտում, եւ ինչեր որ կատարելա առաջին նախագահը, այս սրա միջոցով վերջնակետով, ով էլ որթեպու զուգարան Մակրովը միջոց գողանում ա, ինչ ա ուզում դրանով ասել, ագիտացիայանում, Լավ, հասկանալի է։ Ձեր մտա, ձեր ասելիքը հասկանալի է մեզ համար։ Ինձ համար հասկանալի չի, չգիտեմ ինչ ասեցի։ Թեմ հետևյալն է։ Այսինքն կան մարդիկ, մենք բոլորս գիտենք, որ ներկայիս վարչապետին, եւ կան սիրողներ, եւ կան չսիրողներ։ Հիմա մեր հերոստատիտողը նրանցից է, ով ասում է, ինչ է արել այս քանի տարիների ընթացքում մեր վարչապետը, որ հիմա մենք կարծես թե նրա գովքն ենք անում։
Բավականաչափ չէ, շատ բան արել, ես չեմ ուզում այսօր դա թվարկեմ, ես խնդրում եմ այդ հարցից ոչ թե ասում խուսափում եմ, այլ պարզապես այսօրվա իմ ժամանակը ես ուզում եմ տրամադրեմ զինվորական պատրաստվածությանը, զինվորներին, թե ովքեր են նշանակվում ինչ, եւ ինչ արել, արդեն բոլորս գիտենք, անդադ գրում ենք այս արել, այս արել։ Տեսագուցե նաեւ որ դուք այսպիսի մի միտք արտահայտեցիք, որ Փաշինյանը ատամներով փորձում է պահել այն ինչ ունենք։ Միևնույնն է, ես ինչ էլ ասեմ, եթե նա այդ համոզմանա, որ բանա կապիտուլանտա, չգիտեմ ինչա, ահա միևնույնն է, դրանց դանկ հատուկ տեսակ են, դրանց հնարավոր չի, պատմություն պիտի սովորեն, պատմություն, թեկուզ այդ պատմությունը 30 տարվա եւ պիտի փաստաթղթերին ծանոթանան, ես ոնց կարող եմ 1 րոպեում իրան համոզեմ, որ ինչ որ բան արի կամ չի արի, ես դրա անհրաժեշտությունը չեմ գտնում, ես ուզում եմ անդրադառնալ մեր կարևոր գործին, որ այսօր զինվորներին զորացրելով, սպայական կազմի 50 տարեկանին զորացրելով, գոնե նրանք գնում են արտագնա աշխատանքի, որպեսզի այդ իրանց պարտքերն ու իրանց վարկերից հա ազատվեն, որովհետև պիտի վաստակեն, պարտքերի տակ են մարդիկ, եւ գոնե նրանց նշանակեն զինղեկեր, այ այդ սպաներին, որը չեն երկարացրել ծառայության, բայց աշխատավարձով նրանք համաձայնվեն աշխատել զինղեկ, մենք գիտենք որ դպրոցներում ամեն դեպքում ուսուցիչների աշխատավարձը միևնույնն է, իրենք կհամաձայնվեն, ես շատ վստահ եմ, մեծ վստահություն եմ, որտեղ զրուցում եմ, չէ, օդից չեմ ասում, ես ասում եմ, եթե խոսում եմ դպրոցներից, զինղեկերից եւ սպաներից, որոնց ծառայության ժամկետը չի երկարացվել, մարդիկ լավ ունեն գիտելիքներ, պատրաստված են, փորձառու են, մեջ այդ ռեսուրսն են, հա, ռազմական, միևնույնն է, նրանց զորացրել են, բայց նրանց կարող են, լավ է կարի, չեք երկարացնում, դրանով վատ է կարի, բայց գոնե դպրոցներում զինղեկ թող աշխատեն, գոնե դրանք աշխատեն, որ աշակերտները տեղեկացված լինեն, սիրեն զենքը, եւ ամենակարևոր բանը, որը որ չի կա, ասենք բացակայում է այս մերօրյա զինղեկերից, որոնք ասենք մասնագետներ չեն, դասագրքի մեջ զինղեկը ունի դասագիրք, եւ դասագրքում առաջի թեման ո՞րն է, դրոշը, հմ, եթե հարցնեք դրոշը ինչ գույն ունի, վստահաբար 10-ից 9-ը պիտի պատասխանի կապույտ, կարմիր, նարնջագույն։ Ախր ինչի նարնջագույն, որ պապտա նարինջ աճեցրել ու մշակել, ծիրանի, հիմա կասեք սրանք մանրուկներ են, մանրուկներ չեն, չեմ ասի, մանրուկներ չեն, մեր հակառակորդը, մեր թշնամին անգամ նախշերն ու տոլման գողացավ, դուդուկը տարավ մեր ծիրանի, ու ասում եք էդ ինչա, որ թող տանի, մեկա մերն աշխարհը գիտի մերնա, ոչ, հիմա էլ մեր եկեղեցիներն է քանդում, ոչ, աշխարհը գիտի այն ինչ որ դու մատուցում ես, ով որ սիրում ա, ով որ ներկայացնում ա, ով որ պահում ա, ով որ մշակում ա, ինչի հողը ձեզ չմնաց, չպահեցիք, չմշակեցիք, դիրքերը չամրացրիք, կոնսերվի բանկեր սահմանազատումը ձեր, ումից եք, որ փրկիչ են ասում, սիրտս խառնում ա, ինչ փրկիչ, մի հատ էլ բան են, գործող իշխանությանը փնովում են, ես չեմ գովում, բայց չեմ էլ փնովում, մարդը աշխատում ա, թույլ տվեք աշխատի, չեք թույլ տվել աշխատելու, ասում եմ ազգային ժողովը օրենքներ մշակելու, հաստատելու, կարևոր որոշումների, որոշումներ կայացնելու վայր է, բայց ընդեղ ովքեր են գնում, Վարդենիսից 40 սովխոզից, չգիտեմ էլ որտեղից, Արտաշատից ու Խնածախից եկած բաներ, անհայրենիքները, այսպես ասեմ, որոնք թարս են նստում, շիշ են շպրտում եւ չգիտես ինչի են վերածել ազգային ժողովը, եւ սրանք մեկ սրանց պիտի վստահենք մեր ապագան, հա, եւ գրեթե մ դատարկ են լիտում, դա ու ինձ հարց են ուղղում, դրա համար ասի ես այդ հարցին չեմ պատասխանել, որտեղ կարծրացածը դրանց մեջ իրանց կարծիքը, ես չեմ ուզում, մնացեք ձեր կարծիքին, բայց եղեք գրագ այդ կարդացած մոտեցումները թող ճիշտ լինեն, գոնե եթե չեք էլ տիրապետում այդ ինֆորմացիային, ամեն դեպքում կարող եք հետադարձ հայացք ձգել, բայց իշխանություններին, ովքեր ընտրեց ժողովուրդը, նրանք հակված էին լսելու, հավատալու, նրանցից էլ մեծ մասն էլ է այսօր երես թեքել այդ նույն իշխանությունից, ի՞նչն է պատճառը։ Ես նորից էլի պիտի անդրադառնամ իմ զինվորական քաղաքականությունը, ոչ մի ժողովրդի բանն է,
Ոչ էլ ես ուզում եմ քաղաքականությունից խոսեմ, քաղաքագետին կհրավիրեք այդ հարցերին պատասխանի, ես ասում եմ, ես իմ ժողովրդի հետ իմ հայրենիքին շատ սիրում եմ, ով կանգնեց իշխանության գլուխ, ես պարտավոր եմ աջակցել, որովհետև ես իրեն չեմ աջակցում, ես պետք չի որ իրեն սիրեմ, ես սիրում եմ իմ երկիրը, իմ հայրենիքը, իմ ազգը, իմ հողը, ես իմ, ախր ոչ մի բան եմ ես, ամեն ինչով ուզում եմ օգտակար լինեմ, փորձեք օգտակար լինեք, փորձեք էլի, Մխիթարս պարապետի գլուխը կտրեցին, մատուցեցին բանին, թշնամուն, ինչ հատե բանա, ասին խաղաղություն էր բանանում, պատերազմ էր ուզում, իզմեք խաղաղություն ենք ուզում, հիմա հասկանում եք, ես գոնե սպաներ էլի համադրեք, գոնե 30 տարիների այդ բանը, որ ախր եկել եք 2-3 տարվա նշանակվածից, ասում եք, ես խիա ասենց, եթե բյուջեն թալանված է, հարկային աշխատելա 3 մարդու համար, մեքենաներով տարել են փողը, օրակ կան, հարկային, դուք վճարել եք հարկեր, հարկայինից եկել տարել են, ընդերքը թալանել են, գործարանը կողոպտել են, չկա, մենք չունենք գործարան, ոչ թալանվածն է պատասխանատվության ենթարկվել, ոչ տարածել, որովհետև ժողովը դրա մասին է խոսում, որովհետև նախկինները հորինել են սահմանադրության 57-րդ կետը, եթե չեմ սխալվում, որ նախկին նախագաները պատասխանատու չեն իրենց կատարած սխալների, սխալ են, չէ փափուկ բառ են քթել սխալի համար, պատասխանատու չեն, չեն էլ ասում հանցանք, սխալի համար, այդ ժամանակության այդ կետը կա, ես ինչ անենք, ասեք, մենք էլ ենք ուզում, բայց թույլ տվեք աշխատեն, աջակցեք, ձեր գաղափարները բերեք, ես օրնակ պատրաստ եմ, ասում եմ, սա կարող եմ անել, ես տեսեք, քիչ առաջ ինչեցրեցի, չէ, խոսում ենք խնդիրների մասին, ես ինչեցրեցի, չէ, դուք այն տիկինը ուրիշ հարցեր տալի, ես չեմ ուզում մխրճվեմ այն հարցերի մեջ, որը իմ չի, որը որ կարող եմ նաև սխալ պատասխանել, ոչ ճիշտ լինի, բայց ես գոնե պաշտպանության նախարարությանը հղում եմ, չէ անում, որ ես կարող եմ, բայց ես չունեմ այդ թույլտվությունը, ես կարող եմ, եթե ստանաք այդ թույլտվությունը, ես ավելի մեծ ցիրով կաշխատեմ, և ոչ թե եթերից դա կասեմ, այլ ուրիշ ձևի իրաքննարկմանը կդրվի, ինքը պիտի ստուգի ճիշտ էր, սխալ էր, որովհետև հանձնարարություններ ա տալի, և հանձնարարությունները արդեն ասեցի ծանոթ ընկեր, բարեկամ, կուրսեցի, համադասարանցի, և մեկը մեկի ձեռքը ոնց էլ լի, դե բանա, չեն ուզում վատություն անեն, այսպես ասեմ, հը, և ոչ ճիշտ տեղեկությունը երբեմն հայտնում, հիմա ես էլ շրջում եմ, տեսնում եմ, որտեղ ես սիրում եմ իմ երկիրը, ախր ասֆալտի վրա եկել եք, ասում եք փրկում եմ, հիմի փրկողը ես եմ, որ իմ չեղած միջոցներով շրջում եմ սահմաններով մեկ, հա, հլեկիք տեսեք, կեսը ոտքով եմ գնում, փրկիչը սա կլինի, ես չեմ ասում, ես չեմ, ինձ փրկիչի տեղ չեմ տնում, իսեր աստծո, ես ուղակի, ես իմ երկիրը սիրող մեկն եմ, ես իմ երկրի ծառան եմ, ինձանից լավ ծառա, ես երկրում չկա, եթե կա, ես համբյուրում եմ իրա ճակատը, ես ուրախ կլինեմ դրա համար, ծառայեք երկրին, պետությանը, պետ չի, որ մարդուն սիրեք, ինչ եք ուզում սիրեք, չեմ հասկանում, ես ինձ ժողովուրդը կամ ատում ա, կամ սիրում ա, չի հարգում, երկիրը թարգի սիրի, և նաև մի բան, ես ձիղեկերը, իրանց մտնում են, նախ չգիտեն այդ դրոշի գույները, նարնջագույն են մատուցում, և չգիտեն նաև ուստավը, ծանոթադրությունը, այդ ոնց պիտի երեխեն է Աշակերտը, չէ որ դա առաջի դուրն ա դեպի բանակ, հարգանք, սեր, կարգապահություն, դիսցիպլինա դեպի բանակը, պատասխանատվություն, նա ոչ մի բան չգիտի, դա դրոշը չգիտի, նա զենքի մասին չգիտի, ԱԹՍ-ի ու ֆոսֆորի մասին չգիտի, թազազինատեսակներից չգիտի, ինչ պիտի տանա, այսինքն իմ մտահոգությունը նաև, որ պետք չի, որ դպրոցից ուղղակի դպրոցի տնորեններից վերցրեք այդ նշանակումը, զինղեկերի նշանակումը, զինղեկեր թող նշանակվեն, գոնե ծառայած, երկար տարիներ ծառայած, և ժամանակին տենց ասենք տարիքայինի հետ զորացրված այդ մեր զինվորականները, գոնե նրանք չգնան, երկրից դուրս չգան, ասում եմ, շատերը ունեն վարկեր և վարկերի պատճառով դուրս են գնում, դուք ասում եք քիչ աշխատավարձով, իրանք այդ քիչ աշխատավարձով համաձայն են մնալու և վարկերը փակեն և երկրին մնամ, բայց որ պատերազմ ա լինում, այդ նույն տարիքայինով, որ 50-ից արդեն իրանք զորացրել են, հանկարծ հիշում են, եկեք,
Պատերազմի ժամանակ հիշում են, եկեք, գնացեք, առաջին գիծ, որովհետև դու գիտես, տիրապետում ես ամեն ինչ, լավ տիրապետում ես ամեն, գնա առաջին գիծ։ Այսինքն սեր ունեցեք, էլի, սա է փրկությունը։ Հասկացաք, պիտի սրանով փրկենք։ Այն ասֆալտի վրի փրկիչները, ես չգիտեմ, անտեշում ոնց լամոթել, այլ էլի, հայչեն։ Հայչեն ասի Կոմիտասին հիշեցի, Կոմիտասի այդ Կոմիտասի այդ գլխի Արաբկիր վարչական շրջանում, երբ որ այգու միջից հանել են Կոմիտասի ցավը։ Ցավը ինչի համար է ցավ։ Ցավը որ չեն կարողանում մեր եղածը մեր ներսում է պահել։ Նկարվում է ամենտեղ հիմա։ Հա, Կոմիտասի դիմախանդակի մասին էր խոսքը, երեք որ տվեցին Շամշյան։ Ահա, ուրեմն ամեն ուշ նկարահանվում է հիմա։ Էդ ինչի՞ չիմացան ովա։ Ինչի՞ չիմացան, այստեղ հարց է առաջանում։ Այդ սախացիկների մասին է խոսքը, քաղաքական տեղերի մասին։ Այո, շատ չափազանց ամեն ուշ։ Եվ ես իմ կարծիքն է, որպեսի շատ ուրիշ բաներ չասեմ, իմ կարծիքն է, որ դա կատարողը հայ չի։ Սա ապրիլի 24-ի հետ կապում եք, մի քանի օրից հետո մեր։ Գուցե եւ այդպես։ Կոմիտասը ոչ ազատամարտիկ էր, ոչ հրամանատար էր։ Հասկանում եք, սա ուրիշ մի բան կա, էլի, մեր… Սա մեր հոգևորն է, սա մեր… Մեր մեծերից են, եւ հանել նրա դիմախանդակ այսպես, սա թշնամու ձեռքի գործն է, սա թշնամու արարք է, եւ այդ թշնամին ես չգիտեմ դա փողոցային այս ատելություն տարածող այս բաներն են, թե իրական թշնամինն է, որը որ տարբեր ճանապարներով սողորսկում է Հայաստան։ Ես չեմ կարող ասել, բայց հայ չի, վստահաբար հայ չի անողը։ Նաեւ Արցախ փրկողները, Արցախը 94 թվականին Արցախի հերոս դարձավ, ուրեմն Բեկոր Աշոտը եւ Սամվել Բաբայանը։ Մենք երկուսի հերոսացումների, հերոսական այդ բաների մասին շատերս գիտենք եւ ավելի լավ կարող ենք արտահայտել։ Դա անքննարկելի է, որ նրանք հերոս են։ Բայց պատերազմից հետո 97 թվականին, երբ որ ինչին Զարտուղի բաներով առաջին նախագահ վերում առաջակաշում ես ծրագրավորված փրկիչներից մեկին, Քոչարյանին, նենց հոխորտում է Արցախի հերոս նախագահի, ազգային ժողովի եւ Արցախի նախագահի վրա, թե ինչի չեք ինձ հերոսի կոչում տալիս։ Եվ 97 թվականին ազգային ժողովի որոշմամբ հերոսի կոչում է ստանում գրասենյակային հերոս Քոչարյանը, գրասենյակային նստած տեղը, եւ ինքը մշտապես ասում է, թշնամին իմ հետևը չի տեսել։ Այ բալամ, թշնամին քո երեսը տեսել ա, որ հետևը տեսնի։ Թշնամին պիտի քեզ տեսնես, որ հետևը տել տեսնես։ Դու որտեղ ես, ով էր քո հրամանատարը, որ ջոկատում էիր։ Հո մենակ զինվորական հագուստ հագնելը չի, Արուշանն ես, իսկական Արուշանն ա։ Բարեգործություն ա արել, հա, Արուշանի մասին ասեմ, որ ոչ թե մասնակից է, ինքը դա ձեռք բերեց, հա, ուղղակի հագուստը հագել է եւ ասենք չենք ուրանա իր արածը, ես էլ եմ տեղի կացել, ասում եմ, որ բավականին կարքին տղա էր դպրոցում եւ ընկերների շրջապատում եւ քաղաքում իրենց հարգված էր, շատ համեստ էր, խելացի էր, լուրջ, բայց փչացրեցին իր մտերիմները, մեր ինքցին էս փրկիչների շարքը։ Եվ նա ընդամենը չասեմ, ապրի ինքը, ուղղակի անհրաժեշտ բան է տեղափոխել, ուղարկել առաջնագից։
որի համար շնորհակալություն, բայց այն իրա մտերիմները, որ իրան բերեցին, սարքեցին հերոս, դա ծաղելի է, էլի ամոթ է, ինքը Արուշանը պիտի այտենց հենց իրան նման կանգներ ասեր ինձանից հեռու տարեք դա։ Այս իշխանություններն էլ որոշ մարդկանց տվեցին հերոսի կոչումներ, որից հետո այնպես որ այն ինչի մենք մասին մենք խոսում ենք նախկինների մասին, ներկայումս էլ այդ թերությունները դեռ սխալները շարունակվում են, եւ դուք դա բացատրում եք գուցե նրանով, որ փոփոխությունները շատ դժվար է իրականացվում զուտ հենց ներքին օղակներում նույն կադրերի պահպանության պարագայում։ Ոչ մի փոփոխություն էլ դժվար չի, շատ հեշտ կլինի, եթե խանգարող չլինի։ Պատկերացրեք, որ այսինքն ամենը սա խանգարողների ընտանիքի, այո, ընտանիքի մեծ մոդելը դա երկիրն է, այսինքն երկրի փոքր մոդելը ընտանիքն է։ Եթե ընտանիքում թեկուզ մեկը խռովա կամ անհաշտ է, ոնց է մնացածի հանգիստը խանգարվում, աշխատանքը հունից դուրս գալի, ճիշտ չի լինում ինչ որ բաներ, տրամադրված, հասկանում եք, բայց սա մի հոգի չի։ Իրանք մեր ընտանիքի թեկուզ ասում ընտանիքն առանց այլանդակի չի լինում, մեր այլանդակներն էլ իրանք էին, հա, տենց մտածենք, բայց գոնե հասկանան, որ այդտեղ այլանդակություն չի, այդտեղ սա հանցագործություն է, սա դավաճանություն է։ Իսկ եթե դա ուրիշ մի ժամանակ լիներ, սրանց ճակատից կգյուլեին, որովհետև տեսեք հլա ինչքան մեր մի շատ կոպիտ բան եմ ասելու, թող չգիտեմ որքանով ընդունելի, ուրեմն երբ որ գալիս են իշխանություն, իշխանությանը խանգարողներին ներքին իրավունք կա հեռացնել ասպարեզից, թե ոնց կհեռացնեն, ես դա չեմ կարող ասել, բայց նույնիսկ մեր գործող իշխանությունը դա չարեց, հասկանում եք, պարզապես մարդասիրական, թե չարեց, ասում են իրավունքը դիմության, այսինքն սպաներ, սպաներ։ Չէ, մենք ոչ չենք անում նման բռնությունների։ Մեր հաղորդումների հիմնական նպատակը միասնության կոչն է, համախմբման կոչն է, խնդիրների մասին խոսելը եւ բարձրաձայնելը։ Թերեզա, ներերություն եմ խնդրում, ես հարցը դուք նշեք չմոռանաք, ես մոռացկոտ եմ, հիմա ասեմ։ Ուրեմն մեր մոտ ռազմական դրություն է։ Դրա մասին էի հենց ուզում ձեզ հարցնել։ Հարցը ով է։ Ռազմական դրություն է, ինչով ենք մենք կարողանում ապահովել այդ ռազմական դրություն, ինչ ենք անում, արվում են ինչ-որ աշխատանքներ, չեն արվում։ Մենք ունենք ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով շատ տուրիստներ, շատ զբոսաշրջիկներ, շատ մարդիկ տեղափոխվում են Հայաստան։ Մեր անվտանգությունը այս պարագայում ինչպես է ապահովված։ Տեսեք, խոսում ենք Կոմիտասի դիմականդակի մասին, դուք ասում եք դա հայ չէ, այսինքն պետք է մտածել, որ այստեղ կան նաև, այո, հայ չէ, եւ այն զինվորականները, որ քիչ առաջ դուք նշեցիք, ասի կանգնած են Վանեցյանի կողքը, ես մտածում եմ, որ պարզապես նա հակուստ է հակել, իսկ ով է ստուգել, նա զինվորական է թե ոչ։ Կարծում եմ ստուգված կլինի, որտեղ տղաները այդպես չէ։ Ես այդ կարծիքին չեմ, որովհետեւ նախորդ նախանցած տարվա թե անցած տարվա ցույցերում մեկը ներկայանում էր զինվորի հայր, չգիտեմ, պապիկ, այն մեկն ասում էր նոր եմ եկել։ Իշխանության կողմնակիցներից էլ կային մարդիկ, ովքեր Համազգեստովիչյան հրապարակ եւ հայտարարեցին, որ մենք եղել ենք դիրքերում եւ պարզվեց, որ չեն եղել։ Այսինքն այս իշխանության մարդիկ էին, մենք չենք կարող դա հստակ ասել։ Իշխանության ջատագովներն էին։ Վստահ եք, միգուցե այդպես են ներկայացել, որպեսզի էդել է հետաքրքիր։ Էդել է հետաքրքիր, որ ասում է ես իշխանության ուրեմն ջատագովն եմ եղել, սատարել եմ, աջակցել եմ, բայց այսօր իր հետ չեմ։ Ես էլ հիմա նույնը կասեմ, ես ընդդիմության ջատագովն եմ, բայց քննադատում եմ իրան ծառածը էշություն առնվազը։ Սա հայրենասիրություն չի։ Հիմա իսկ ինչ պետք է անել այս ռազմական դրության պայմանը։ Ուրեմն ռազմական դրությունը, սիրելի Մարի ջան, սիրելի հայրենակիցներ ջան, ռազմական դրությունը, որ հայտարարվում է, հիշենք 41,941 թվականի ռազմական դրությունը, երբ որ քողարկվում էր ապակիները, պատուհանները, երբ որ մարդիկ մռայլ էին, տխուր էին, մտահոգ էին, երբ որ ամբողջ այդ իրենք ինչ արտադրում էին, ինչ ստեղծում էին, այդ բոլորը ուղարկվում էր ճակատ, բոլորը ճակատի համար, եւ օգնում էին, եթե մեկի ընտանիքի անդամը ճակատում էր, նրանց էլ էին օգնում, նրանց այգին էին մշակում, նրանց հաց էին տալի, բոքոն էին տալի, հա, եւ
ես մեր ռազմական դրություն է, եւ անգամ գործարաններն էր մի անգամից փոխվում, զենքի եւ արտադրանքը փոխվում էր. Հիմա մենք ունենք գործարաններ, ասենք շշերի գործարան։ Կես րոպե ժամանակ ունենք, ինձ հուշում եմ, որ ժամանակը ավարտվում է, ձեր միտքը ավարտեք։ Բարի, օրինակ շշերի, կամ մենք ունենք հաստոցներ, մենք ունենք բավականին գործարաններ, որոնք արտադրանք են տալի, ընդունենք շշերին, տարբեր չափերի շշեր կան, եւ որոնք համապատասխանում են զենքի, զինամթերքի բանին։ Անմիջապես ռազմական դրության ժամանակ պիտի անպայման գործարանը փոխեր ու արտադրեր ռազմամթերք, որը չկա։ Մենք այս մասին կխոսենք հաջորդ երկրում։ Փողոցներում երգ ու երաժշտություն, մեքենաները գնում են, քեֆ, ուրախություն, սա որ մենք ռազմական դրությունում համարա զինվորի, որ զենքը ձեռքին, նա ռազմական դրության մեջ է երկու տարի, մինչև ծառայության ավարտ։ Հաջորդ անգամ ավելի մանրամասն կխոսենք այս մասին, այսօր մեր հաղորդումը արդեն ավարտվեց, ժամանակը ավարտվեց։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։